Եւ հիմա հորդոր, իբրեւ պատգամ ասում եմ բոլոր նրանց բացականերին եւ ներկաներին, ավագանու անդամ, օգնեք պարոն քաղաքապետին, որպեսզի իր գործունեությունը ինքը կարողանա ծավալել։ Եղեք տարբեր, հակառակվեք, քննարկեք, քննադատեք, բայց գործի մեջ եղեք համագործակցական, գործակից, լծակից։ Օգնեք։ Էս որ ասում եմ, բացականերին առավել է վերաբերում, քան ներկաներին։ Ներկաները պարզ է, որ հավաքվել են, իրենք պարզ է, որ օգտակարություն անելու տրամադրություն ունեն։ Ուրեմն սա համար մեկ հորդորը պետք է լինի, որ մենք բոլորս, անկախ այն դիրքից եւ դիրքավորումից, որ կունենանք, պիտի օգնենք, որպեսզի քաղաքապետը կարողանա աշխատել։ Այստեղից երկրորդ հորդորն է բխում, որը մի խանգարեք գոնե, եթե չեք օգնում։ Գոնե մի խանգարեք։ Անցած տարիներին մենք տեսանք այդ խանգարելու փորձերը եւ խանգարելու հետևանքները։ Ավագանու անդամների առաքելությունը, եթե ընդդիմություն են, խանգարելու մեջ չի։ Ընդդիմություն չեն նրա համար, որպեսզի խանգարեն, ընդդիմություն ունեն նրա համար, որպեսզի այլընտրանքային մի բան առաջարկեն եւ այդ առաջարկի գաղափարը ներկայացնեն եւ նաեւ պայքարեն այդ գաղափարի իրականացման համար, բայց ոչ թե խանգարեն, սաբոտաժ անեն։ Սաբոտաժի համար Ստալինի ժամանակ գնդակահարում էին։